Ինչ կարող եք ասել Հրայր Թովմասյանի հետ կապված ազգային ժողովում սկսված գործընթացի մասին? Այն, որ ազգային ժողովը օգտվելով սահմանությամբ իրեն վերապահված լիազորությունից ներկայացրել է համապատասխան փաստաթուղթը սահմանադրական դատանի։ Նայք, քննություն է ընթանալու սահմանադրական դատարանի ներսում, ազգային ժողովի կողմից ներկայացված փաստաթղթի հիմնավորումները կարդացել եմ, ինչն են իրենք դիտում որպես էական խախտման հիմնավորում, և իմ կարծիքով էլ կան խնդիրներ, որոնք ազգային ժողովի կողմից արձանագրվել են և ներկայացվել է համապատասխան փաստաթուղթը։ Այսինքն Հրայր Թովմասյանը չհրաշալի է լիազորությունը։ Եկեք, ազգային ժողովի կողմից ներկայացվել է ըստ էության ողջամիտ ենթադրություն որոշակի հիմնավորումներով, որ թույլ է տրվել էական կարգապահական խախտում։ Այո, ես բավարար, նայեք, չէ, ծնունդ շնորհավորել, դուք էլի փորձում եք ինչ-որ մի դրվագ առանձնացնել, ես հիմնավոր համարում եմ դիմում։ Այսինքն փոփոխությունների կարիք տեսնում եք այն ամենայնիվ։ Ինչ փոփոխությունների։ Առհասարակ։ Մենք կարծում ենք, այո, որ ես մեր ռազմավարության մեջ է գրված, որ պետք է կյանքի կոչվի 15 թվականի փոփոխություններով սահմանադրությամբ սահմանված սահմանադրական դատանի մոդելը։ Պարոն Բադասյան, նաև նշում էիք, որ եթե սահմանադրական դատարանի դատավորներին վաղ կենսաթոշակի ուղարկելու այս նախագիծը չգործի, այսինքն որևէ մեկը կամավորության սկզբունքով չուզենա հրաժարական տալ, արդարադատության նախարարությունը սահմանադրական դատարանի կազմը թարմացնելու, ճակերտավոր թարմացնելու մասով այլ տարբերակներ կմտածի այս պահին, ունեք կառավարության նիստերից մեկից հետո ճեպասույցներից լրագրողների հետ խոսքում, որ կմտածեք։ Կարող է իմ խոսքն է սխալ ընկալվել, այո, չի բացառվում, որ մենք ինչ-որ բան ևս կարող ենք մտածել ընդհանրապես տեսական, բայց ես չեմ ասել, եթե օրինակ սա չլինի, մենք այսպես կմտածենք ամենպես։ Պարոն Բադասյան, մի հարց է կրկին ՍԴ-ի հետ կապված, սահմանադրական դատարանը ազգային ժողովին է փոխանցել, Վենետիկի հանձնաժողով և մի հետ ուղարկած փաստաթղթերի հայր են տարբերակը, սակայն ըստ Վլադիմիր Վարդանյանի դրանում չի եղել ոչ ստորագրություն, ոչ ամսաթիվ։ Սա ինչպես եք դուք մեկնաբանում, ինչպես կարող է նման փաստաթուղթ ՍԴ-ն փոխանցել, իր ունի իրավունքը, և արդյոք այդ փաստաթուղթը իսկապես իրավական։ Ես պարոն Վարդանյանի մտահոգությունները կիսում եմ, որովհետև սահմանադրական դատարանը իրավասու է ընդունել որոշումներ և եզրակացություններ, և պարզ չի այդ դիմումները ինչ իրավական ակտով են ընդունվել։ Այսինքն ես կիսում եմ այդ մտահոգությունները, պարզ չի ինչ գործընթաց է տեղի ունեցել սահմանադրական դատարանում, կարծում եմ իրենցից պետք է մեկնաբանություններ խնդրել, թե դիմումը ի վերջո, օրինակ դատավորները ծանոթ են այդ դիմումի բովանդակությանը, հարց է առաջանում։ Դատավորները նայել են, այո, առանց ստորագրության եւ առանց ամսաթիվ։ Այն են Անգլիայում որևէ տարբերակ դիմումի դատավորները տեսել են, քվեարկել են, խոսել են այդ դիմումի բովանդակության մասին։ Ինձ էլ է մտահոգում։ Ասենք դուք ասում եք բարեփոխումների մասին եք խոսում, մի ամբողջ այսպես ռազմավարությունը մշակվել, բայց իշխանության ներկայացուցիչներից պարբերաբար ինչ-որ հայտարարություններ են հնչում, որոնք օրինակ Քոչարյանի պաշտպանական կողմը վերցնում և ասում է, այ տեսեք, ճնշում են դատաններին, մեկ օրինակ վարչապետի այդ դատավորների վնգստալու մասին հայտարարություններ, մյուսը դատաններ արգելափակել և այլն, այսպիսի պայմաններում և քննադատում են, ինչպես կարող եք հանրությանը համոզել, որ ոչ, մենք գալիս ենք անկախ դատարան ստեղծելու եւ այլն եւ այլն։ Երկու հարցի կապակցությամբ հնարություն ունեցել եմ մեկնաբանություններ տալու, մասնավոր կոնտեքստից, հա, խոսքը կտրել եւ դա տարածել ամբողջ դատական իշխանության վրա, բոլոր դատավորների վրա, դա ներկայացնել որպես ճնշում դատական համակարգի նկատմամբ, ես կարծում եմ ուղղակի անտեղի շահարկում է, բազմիցս կարծում եմ վարչապետի ցանկացած խոսք պետք է նայել ընդհանուր կոնտեքստում, ինքը ինչ նկատի ունի, ինչի մասին է խոսքում, ինքը դրանով խնդիրներն է արձանագրում, որոշ խնդիրներ կան, բայց դա հետո ներկայացնել, որ դա ճնշում է կամ բոլոր դատավորները օրինակ անկախ չեն եւ այլն, նման մեկնաբանություն երբևիցե չի հնչել կառավարության կողմից։